Հազար ներողություն։ Միած բարձր ասելս է։ Մեկ հաշվանդամներու համար ամբողջ Հայաստանը դիքն է հաշվանդամներու։ Կտոնց օգուտ տվել է, հեչ հարց բարձրացրել է, կտոնք երեքավունին ընտանիք ունի, միջով կապնիք ծերի կապնիք, բոլորը չեր աղոտեր կզում։ Մեծագույն հարգանքով որ ղեկավարին ընտրեցիք, բոլորը սուտ եկավ, ում ընտրեցիք։ Լավ, հիմա ձեր ընտրությունների մասին չխոսել, որտեղ իմ աչքի առաջ անցել են բազմաթիվ ընտրություններ, եղել են մարդիկ, որ ընտրվել են, իշխանությունը թույլ չի տվել, եղել է, որ չի ընտրվել, բայց մարդիկ իրանց ձայն են տվել, ու այնքան տարօրինակ մարդիկ ձայն տալիս, մարդը շշմելը գալիս է, պարոն Այվազյան, Հարգարժան պարոն Մանուկյան, հետո դուրս կգանք խոսանք, հարգարժան պարոն Սաղաթելյան, դուք ձեր խոսքի մեջ հանգամանորեն անդրադարձած շատ կարևոր մեծագույն հարգանքով սիրելի հայրենակից մեծագույն հարգանքով թույլ տվեք հարցը շարունակել։ Դուք ձեր խոսքի մեջ անդրադարձաք այդ հայտարարության 9 կետերից հատկապես Հայաստանի Հանրապետությանը վերաբերող եւ կարևորող կետերի մասին։ Ես ուզում եմ մեկ անգամ եւս անդրադառնամ հատկապես Շիրակի մարզին հուզող կետի մասին։ Մեր մարզից ինչպես տեղյակ եք բացումներ գերիներ ունենք եւ հարցս ավելի կոնկրետ երբ ձեր ամբողջ մտքի համատեքստում խոսեցիք գերիների մասին, ասեմ որ Դալիճում երևի թե բոլորիս է հետաքրքրում Շիրակի մարզից եւ առհասարակ մեր բոլոր հայրենակիցներից մինչև այսօր մենք անգամ չգիտենք քանակը, քանի գերիներ ունենք առհասարակ եւ խնդրանքս է որ կոնկրետ քայլերով եւ ընդգծված ասեք թե հատկապես որ քայլերի հաջորդականությունը կբերեին մեր բաղձալի այդ վիճակի եւ մեր գերիները կվերադառնային եւ եթե կարելի է երկրորդ կարևոր հարցը ձեր խոսքից Ձեր խոսքին վերաբերող երկրորդ կարևոր հարցը ապա շրջափակման հետ կապված։ Արդյոք կա ռեալ գնահատական, ապա շրջափակումը ավելի վնաս է Հայաստանի Հանրապետությանը, թե այդ մի քանի մրգի տեսակներ կամ բանջարաբոստանային կուլտուրաները ավելի գերադասել են, քան այն ծանրացած վտանգը, որը ես ինքս տեսնում եմ մասնավորապես այսպիսի տագարացված վիճակում տնտեսության մեջ գտնվող յուրաքանչյուր քաղաքացի պատրաստ կլինի ցանկացած գիտեմ թուրքական դրամի դիմաց ամեն ինչի եւ ամեն ծառայության։ Շնորհակալություն։ Առաջինը գերիների մասին։ Առաջինը լավ ժողովուրդ ջան։ Առաջինը գերիների մասին։ Լավ, հարց տվողը գոնե ինձ նայի պատասխանեմ իրան։ Մի նայի այնտեղ։ Ոնց որ Սևոյանի ակումբը լինի այն արդեն տարիների որ կռվում էին։ Նա գերիների հարցը նայեք, առաջինը ով մեզ կարա օգտակար լինի։ Առաջինը Ռուսաստանը, շատ օգտակար կարող է լինել գերիները, այսինքն Ռուսաստանի հետ պետք է խոսել։ Ու զարմանալի է, որ այս անգամ գոնե մի քանի գերի ձևի համար բաց չթողեցին։ Երկրորդ երկիրը, որի հետ պետք է բանակցել, դա Ադրբեջանն է։ Ես լինեի Ադրբեջանը, Ալիի հետ կնստեի, այդ հարցերի շուրջը կբանակցեի, ինչ-ինչ ոսա, տղամարդավարի պետք է նստել հետները խոսել։ Երրորդ կարևորագույն լծակը դա միջազգային կազմակերպություններն են, որտեղ բազմաթիվ օրենքներ կան գրված, թե ոնց է պետք վերաբերվել գերիների նկատմամբ։ Հետո ինչ է նշանակում գերի, ինչ է նշանակում պատանդ, ինչ է նշանակում տերորիստ եւ այլն։ Այսինքն բազմաթիվ այդպիսի բաներ կան։ Մեզ պետք է միջազգային կազմակերպություններին մտցնել այդտեղ։
Բայց ինձ թվում է, ես մի քանի տենց լուր լսել եմ եւ մտածում եմ, որ այդ լուրերի մեջ ճշմարտություն կա։ Ալիևը դա ուզում է օգտագործի քաղաքական նպատակի համար։ Այսինքն ինքը այդ մարդկանց, այսինքն մեկը հայտնվել է, ասենք թե այնտեղ, չէ՞։ Հայաստանի քաղաքացի հայտնվել է Արցախում, օրինակի համար են բերում, կարող է կապ չունի այս դեպքերի հետ, որ 60-ից ավել ձերանց մերոնցից վերցրել են։ Իրանք կարող են դատել եւ հետո բաց թողնել։ Բայց ինքը դատի process-ը կնշանակի, որ սրանից հետո ցանկացած քաղաքացի, որ այդտեղ հայտնվի, ինքը դառնում է հանցագործ։ Ու մենք շատ բարդ իրավական խնդրի առջև ենք կանգնում։ Մենք որ այդ տեսակետից Պրոբլեմը ասում եմ, ինչ ճանապարհներով պետք է գնալ ու ինչ վտանգներ կան այդ ճանապարհի։ Երկրորդը մենք Հայաստանում միշտ երազել ենք, որ ճանապարհները բացվեն։ Մենք միշտ կողմ ենք եղել բաց ճանապարհների։ Ես ձեզ նույնիսկ ասեմ, ես որ վարչապետ էի, ամեն օր, որ ես գալիս էի աշխատանքի, սեղանին իմ մոտ դրված էր լինում երկու փաստաթուղթ։ Մեկը գրված էր, թե մենք Ադրբեջանի ճանապարհով ինչ ենք ստացել, քանի պատուհան, ցեմենտ, ածուխ եւ այլն, եւ մյուսը Վրաստանի ճանապարհով։ Վրաստանի ճանապարհով մի էջեր, Ադրբեջանի ճանապարհով մի քանի էջեր։ Մի քանի անգամ ավելի շատ ապրանք մենք ստանում ենք Ադրբեջանի ճանապարհով եւ ոչ թե Վրաստանի ճանապարհով։ Իհարկե մեզ այդ ճանապարհը պետք է։ Գյումրին կապված էր երկաթուղով Թուրքիայի հետ, չէ՞։ Ճանապարհը Վարշավի հետ։ Ես չեմ ասի, որ մեծ օգուտ բերում էր դա Գյումրիին, բայց աշխատում էր էլի գործ էր։ Այսինքն կոմունիկացիաները մեզ պետք է, բայց հիմա նայեք այստեղ ինչն է հարցը։ Ադրբեջանը լուծում է իր համար ֆունդամենտալ ստրատեգիական հարց։ Թուրքիա, Նախիջևան, Ադրբեջան։ Մյուս ճանապարհներին ինքը շատ գրգռված չի։ Նույնիսկ այն ժամանակ, երբ որ մեր գնացքը անցնում էր այդ ճանապարհներով, Ղափանի բանի կողքով, որ մտնում էին ադրբեջանական տարածք, քարերով միշտ խփում էին։ Հիմա պատկերացրա, ճանապարհը կբացի, ենթադրենք ինքը ուզեցավ Ռուսաստանի Մոսկվայի հետ ճանապարհը բացի, չէ, Ադրբեջանով։ Ռիսկ կանես այդ ճանապարհով գնալ կամ ապրանք տեղափոխել։ Ճանապարհին կասեն այ մարդ, գողեր էին, ապրանքը գողացան, խուժաններ էին, քարով տվեցին, մարդ սպանեցին։ Այսինքն ինքը չի աշխատացնելու այդ ճանապարհը։ Ինքը աշխատացնելու է միայն այն, ինչ որ իր համար կա։ Իսկ ոնց օգտագործել ճանապարհները, դա արդեն ուրիշ հարց։ Եթե դու Թուրքիայի հետ բացում ես ճանապարհը ու կարող ես պայմանագիրը կնքես այնպես, որ քո մոտ մտնեն միայն այն ապրանքները, որոնք չեն խանգարում քո տնտեսության զարգացմանը, եւ դու ինչ որ քանակությամբ ապրանք կարողանաս տեղափոխել, հա, բայց դու հավատում ես նախավարաճ ՎՏՕ-ի օրենքներ կան, որ խանգարում են դրան։ Բայց այս իշխանությունը կնստի տենց պայմանագիր կրկի։ Գրել էր, որ 10 օրում քելվաճարը բաց է թողնում։ Հսկայական տարած որտեղ զորքը գրել էր, ստորագրել էր մի հատ, որտեղ 10 օր էր, թե քանի օր էր, քելվաճարի զորքը հանում դուրս։ Այդ մարդը ինչ պայմանագիր պիտի կնքի։ Այսինքն այսպես ճանապարհների բացումը, եթե մենք ենք վերահսկում այդ ճանապարհները, իհարկե մեզ համար օգուտ է։ Նույնիսկ չնայած 9-րդ կետը այդ համաձայնագրի գրած է, որ ռուսական սահմանապահ զորքերն են վերահսկում ճանապարհը, բայց քանի որ հստակ գրված չի, եթե ես բանակցությունների լինեի, կասեի ես այսպես եմ հասկանում, սահմանապահ նշանակում է ճանապարհի մի ծայրին ու մյուս ծայրին ռուսական զորք է կանգնած, բայց արանքում Հայաստանի վերահսկողությունն է, որտեղ եթե դու թույլ տաս, որ քո մեջով անցնող ճանապարհը վերահսկի ուրիշի կողմից, նշանակում է քո ինքնիշխանության կորուստ, այսինքն այդտեղ էլ բանակցելու հարց։